Վրաստանից Հայաստան եկող ինտերնետի 100% բաժնետեր է դարձել ադրբեջանցի Նասիբ Հասանովը։ Հայկական ինտերնետի 85%-ը փաստացի թշնամու տնօրինության տակ է վտանգի մեջ։ Խաղաղ պայմաններում ոչինչ չլինի, միգուցե, սակայն արդեն ռազմական իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում վստահորեն կարող եմ ասել, որ մենք խնդիրներ ենք ունենալու եւ որ մենք մեկուսանալու ենք աշխարհից, այսինքն չի բացառվում, որ ճակերտներով ասած մի Վրաստանում մի տատիկ պատահաբար կամ մի պապիկ պատահաբար ինտերնետ մալուխները Հայաստան մտնող կտրի։ Հասանովը 2019-ին առել է Կոքսիս օնլայն ինտերնետ ցանցի 49%-ը 51%-ի տեր դարձել վերջերս։ Վրաստանի կոմունիկացիաների միությունը գործարքը համարում է չկայացած իր հետ չհամաձայնեցնելու համար։ Վրաստանի ազգային անվտանգությունը փաստացի այսօր ենթակառուցվածքային առումով Ադրբեջանի եւ Թուրքիայի հսկողության տակ են։ Հենց դա է պատճառը, որ օրինակ 2020 թվականի պատերազմի ժամանակ Վրաստանը որևէ կերպ չկարողացավ աջակցել Հայաստանին, թեկուզ իր ճանապարհը բաց պահելու Ռուսաստանից զենքը Հայաստան հասցնելու եւ բազմաթիվ այլ առաջին անհրաժեշտության, առաջին կարևորության իրեր։ Այնուամենայնիվ Ադրբեջանցու ընկերությունը Հայաստանին ավելի շատ ինտերնետ է տալիս, քան Ադրբեջանին։ Եթե անցել է Ադրբեջանցու, ապա սա արդեն մեզ համար շատ մեծ խնդիր է առաջացնում իրենից, եւ նշանակություն չունի, թե մենք սպասվելիք ռազմական գործողությունների ժամանակ ինչպիսի արդյունքներ կունենանք, ինչ զինամթեր կունենանք, ինչ սպառազինություն կունենանք, եթե մենք մեկուսացանք աշխարհից, ուրեմն հաշվեք, որ սա կլինի, այսպես ասած, եւս մեկ նոր պարտություն։ Թշնամին Հայաստանի առաջ սրանով շատ հեշտ կարող է փակել ցանկացած դուռ, ինչպես սեպտեմբերին սկսված պատերազմի ժամանակ չէր թողնում բեռնել Հայաստան դեղ ու օգնություն բերող օթանավերը։ Վովահով Սեփյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։